Բարի երեկո, Տիկին Պողոսյան, Բարի երեկո Արտուր ջան, սպասենք մի քանի վայրկյան թող հավաքվեն հետևորդները մեջ։ Քիչ հավաքվում են։ Տիկին Պողոսյան, առաջի հարցը ուզում եմ այսպես այս մի քանի օրը գրեթե բոլորի կողմից այսպես չարչրկված մի բանի մասին են խոսում, հենց հատկապես գերիների մասին։ Եվ առաջի դեմքի մակարդակով հնչում է այսպիսի մի մեկնաբանություն։ Գերիները մեզ կներեն մի ամիս, երկու ամիս ավել գերության մեջ մնալու համար։ Լենա Նազարյանն էլ այսօր հայտարարել էր, որ թող հանրությունը մեր գերիներին պահանջի։ Վանեցյանը մի քանի ամիս առաջ ասում էր, որ ես վարչապետ լինեմ գերիներին կվերադարձնեմ։ Ուզում եմ հասկանամ այս ամենի տակ, հա, գերիներին անընդհատ այսպես շահարկելը, քաղաքական, ինչ ասեմ, կատեգորիա, գուցե այսպես օգտագործելը գերիներին։ Նախ ասեմ, որ կատեգորիա չի, սա քաղաքական պոռնկություն է եւ խնդրում եմ, որպեսզի ինձ ներեն ժողովուրդը այդ բառի համար, բայց այլ կերպ չի կարելի անվանել, երբ որ մարդկանց հույզերի վրա, ծնողների, ազգականների, կանանց, քույրերի, եղբայրների, երեխաների հույզերի վրա ազդելով մանիպուլյացիաներ են անում։ Լենա Նազարյանին չեմ լսել բնականաբար, այսօր հայտարարեց, որ ասեմ Արտուր ջան, ես ճիշտ ասած ինքս ինձ բավականին հարգում եմ եւ ամեն ինչ չի որ ուտում եմ ու ամեն ինչ չի որ լսում եմ, ընդհանրապես ուղեղս երբևէ աղբով չեմ ծանրաբեռնում, բայց քեզնից լսեցի հայտարարությունները, որը ինձ չի հետաքրքրում։ Այստեղ մի ուրիշ բան է հետաքրքրում, արդյոք որևէ մեկը իրավունք ունի, բարոյական իրավունք գերիների անունը շարքի եւ նման նուրբ ու ցավոտ հարցը սարքել քաղաքարտ, ով առավոտ շուտ արթնանում է մեր երկրում գերիների անունը տալիս։ Այո, Վանեցյանին լսել եմ, երբ որ վերջինս հայտարարել էր, որ եթե ինքը վարչապետ դառնա, կկարողանա գերիներ վերադարձնել, չգիտեմ, դա էլ եմ կարդացել, չեմ լսել բնականաբար, երբ որ վարչապետի պաշտոնակատարը ասել էր, որ գերիները մեզ կներեն 2-3 ամիս կսպասեն, ինչպես նաև լսել եմ այդ հայտարարությունը, որ վերջինս պատրաստ էր իր որդուն փոխանակել գերիների հետ, եւ լսել եմ նաև այլոց հայտարարություններ, որ իրենք պատրաստ են փոխանակվել։ Ես հիմա մի բան եմ ուզում ասեմ, նախ էլի չեմ ուզում նույնիսկ այս հարցին անդրադառնամ, որտեղ ես անհարմար եմ զգում։ Դու գիտես, որ առնվազն 2 հոգի կա, որ մեր գրասենյակի հետ շատ սերտ աշխատել են այդ ամբողջ ընթացքը պատերազմի, որոնք այսօր գերեվարված են Գևորգ Նասուջյան եւ նրա եղբայր Դավիթը, որոնց հետ փաստացի ամենօրյա ռեժիմով մենք աշխատանք ենք կատարել եւ վերջիներս գերեվարվել են եւ ռազմագերի չեն եւ ես իրենց չեմ առանձնացնում։ Նման անբարոյական հայտարարություններ 1 ամիս կներեն, 2 ամիս կներեն, այսինքն որտեղից որևէ մեկը գիտի, թե ինչ կտանքների կարող են ենթարկվել եւ ամեն մի օրը քանի տարի կարող է տևի կամ դար, կամ լինի մարդու վերջին օրը, մենք տեսել ենք, չէ, գերիների ինչ վիճակում են հետ գալիս, նույնիսկ անվանական չեմ ուզում ասեմ, կին կար, որը հետ եկա, որ նայում ենք, հա, լրիվ ուրիշ պատկեր գնացած եւ եկած կարգավիճակը, տեսել ենք մահացած վիճակում, խոշտանգված վիճակում։ Լավ, բայց կարելի է աթոռի հասնելու համար, վարչապետ դառնալու համար, անամոթաբար, ամբողջ այս նախընտրական կամպանիան նվիրված է այն նման անբարոյականությունների։ Հիմա ես ուզում եմ հարցնեմ, արդեն իսկ այն իշխանությունը, որը չի կարողացել պատերազմից ընդամենը օրեր անց լուծել գերիների հարցը կապիտուլյացիայի պայմանագիր ստորագրելով եւ չի կարողացել հետ բերի, գոնե անամոթաբար
չպետք է այդ անունները տան ընդհանրապես։ Այն դեպքում եւ որ հայտարարվեց գերիների դիմաց։ Բա գերիների դիմաց չեղավ եւ ես դրան եմ ուզում անդրադառնամ, գերիների դիմաց մենք այստեղից տվեցինք հանցագործ ադրբեջանցիների Դիլհամ Ասկերովին, որ ցմա էր դատապարտված, հա, Շահբազ Գուլիևին եւ այլն, եւ գերիների դիմաց չի եղել, եւ ես ասեմ մի այլ բան էլ, որ նույնիսկ պատերազմի օրերին էր, երբ որ ադրբեջանցի թուրք, չգիտեմ, վերջը այդ նույն ցեղատեսակի պատկանող գերի ունեինք, որին ցուցաբերվում էր ամենաբարձր մակարդակի բուժօգնությունը, հա, ես պարզ ասեմ, ես ինքս գրեցի, որ մեր գերիներին այնտեղ խոշտանգում եւ սպանում են, բայց այստեղ մենք մնում է մենակ հյուսիսային պողոտայում տուն առնենք, որպեսզի գոհ լինեն, եւ ես հիշում եմ որոշ իրավապաշտպաններ տակը գրել էին, որ կա որոշակի պայմանավորվածություն, որ մենք տեղյակ չենք, ես հիմա այդ իրավապաշտպաններին, ով գրել է ինքը անգիր գիտի, ուզում եմ հարց ուղղեմ, ինչ եղավ այդ պայմանավորվածությունը եւ գրում են, որ դա արվում է միջազգային ատյաններում լավ երևալու համար, այսինքն հարսի հետույքով փեսին լավություն անել, հա, այսինքն մեր երեխաները այնտեղ տանջվեն, դուք միջազգային հանրություն տարածնեք, ցույց տաք, որ թե դուք ինչ բարեպաշտ ազգ եք, Թուրքի գերուն, այստեղ ինչ ծառայություններ եք մատուցում են, մեր մենակ երեկոյան ստրիպտիզորշաներ էլ կանչեին, որ հանգարց ադրբեջանցի թուրք գերին իրան վատ չզգար, եւ այսօր կոչ եմ անում բոլորին, ով իրականում չի կարող վերադարձնել, մանիպուլացիաների էժանագին մանիպուլացիաների չդիմեն, ամիսները անցել, այդ հիմա եք որոշել ինչ-որ մեկին փոխանակել, հասկանալով, որ սա պոպուլիստական, անբարոյական եւ ոչ մենակ վարչապետի պաշտոնակատարի ասած, այլ այլոց ասածներն էլ դա անբարոյականություն է, ուզում եք փոխարինվեք։ Նոյեմբերի 10-ին ուզում եմ ասել Արցախից հետ չգայք, հետո հիշեցի, որ այս դեզերտիրները չեն եղել այնտեղ գնացել սելֆի են արել եկել, ամսի 10-ին, երբ որ Գևորգ Սուջանեն գնացին Արցախ, հետները գնայիք, դուք գերեվարվեիք, ոչ թե այստեղ մտնեիք կնոպկաներ սխմելու, գարեջուրներ վաճառելու եւ այլն, ոնց կարելի է իրականում եմ ասում, մարդու ցավը չհասկանալ եւ այս կարգի անբարոյականություն անել, սա ես կոչ եմ անում, որ որևէ մեկը այլևս մեր դրված երեխաների անունը չտա, որովհետեւ ուրեմն իրանք անուններ ասում են մենք, որ ես չգիտեմ ինչ կբերենք, այդ ասելու արանքում էլ են այստեղից գերեվարվում եւ բոլորը լուր են, որտեղ երևի որ խոսան, կարող է ադրբեջանցիները իմանալ, լավ, այս կարգի ապիկար անասուններ կարող են լինել։ 6 գերի հստակ գիտեք, են էլ ադրբեջանական մամուլից իմացան, ոնց որ միշտ, որ գերեվարվել են։ Բայց այ գերի հետ բերողներ, գերեմ ձեզ։ Բայց գնայիք այդ կանգնեիք այնտեղ, այ հենց այդ պահին, ընդհանրեն 2 շաբաթ չի անցել։ Ասեք ստոպ, այդ 6 գերիներին հետ տվեք, հիմա 6-ովս գալիս ենք, այս հիմա, այս ինչ էժան թատրոն եք խաղում, դե նախընտրական էսպես, բայց նախընտրական կամպանիա չի նշանակում անբարոյականության կամպանիա, բանավ սրանք ընդհանրապես որևէ մեկը մարդկային արժանինքներ չունի, ասում են պետք չպետք 9 ամիս հետո գնալ փոխանակվել, 6 գերի վերջերս Գեղարքունիքի մարզից գնացին, տեղն ու տեղը վազելով գնային հանձնվեին, թե ոնց են այդ գերիները ոնց են գերի ընկել, էդ էլ չգիտենք։ Դե Տիկին Պողոսյան, եղան մարդիկ, ովքեր որ ասացին մեր գերիներին այնտեղ լավ են վերաբերվում։ Ուրեմն դա ասելա, եթե չեմ սխալվում, այդ իմ քայլական Մարիա Կարապետյաններ, թե տենց դրանց ճիշտ ասած ես դրանց իրարից չեմ տարբերվում, որտեղ իմ համար ինչ որ մի ամորֆ մասսա է, որ խոսում են, եւ իդեպ, եթե Մարիա Կարապետյանն էր ասում, իրականում չեմ հիշում ինքն էր թե Տարփի Դավոյան, ինչ որ մեկը դրանցից ասում էր, ես երբ որ նույնիսկ հրապարակում արեցի, որոշ հայ իրավապաշտպաններ որոշեցին, որ իմ հետ չի կարելի շփվել, որովհետև ոնց կարելի է ինչ որ մեկին փնովել, որը այն պահին, որ մեր զինվորի վիզա են կտրում, ինքը ասում էր թուրքերը ամենալավն են, թուրքերի մոտ լավ են դիմավորում, բա թող գնալ մառալի տեղ ինքը այնտեղ։ Տեսանք այդ աղջիկը ինչ վիճակում էր գնացի, ինչ վիճակում էր հետ եկել։ Տեսանք ով այնտեղից ընդհանրապես հետ չեկավ եւ հարցականի տակա։ Այսինքն դրանց
ինչ կարելի է ընդհանրապես անդրադառնալ։ Եվ ես մի բան էլ ասեմ, թող հիմա անպագորգոր չխոսան, որ մենք պատրաստ ենք գնալ փոխանակվել։ Ես ինչքան գիտեմ, Ալիևը գերեվարում է թշնամուն, Ալիևը յուրայիններին չի գերեվարում, հանգիստ նստեք տեղներդ։ Այն դեպքում, եւ որ մեր ինքնիշխան պետության տարածքներում մեր զինվորներին են, հա, նվաստացնում են, քաշքշում են այդ զինվորներին, շատ մեղմ ասած, եւ դա եւս նորմալ է։ Հիմա այսինքն նախընտրական կամպանիայով ենք զբաղված, ընտրություն ենք անցկացնում, ես ուզում եմ հասկանամ ինչն ենք ընտրում։ Ընտրում ենք այն երկրում, որը մաս վաճառել են։ Դե ապագա կա ամեն դեպքում։ Ում համար։ Չէ, ուզում եմ անալ ապագա ում համար կա։ Մի վարքյան։ Այդ դեպքում ապագա կա, նոր պատերազմ, նոր տարածքներ։ Ինձ համար համահավասար լոզունգներ են։ Ապա եթե նոր պատերազմ, նոր տարածքներ, ուրեմն դա հնչում էր Ադրբեջանի կողմից։ Եթե ապագա կա, ուրեմն կա Ադրբեջանի համար, այսինքն դուրս է գալիս։ Մենք այդ ժամանակ գլխի չէինք, Բա նոր պատերազմ, նոր տարածքներ, բնականաբար Ադրբեջանը նոր պատերազմ, նոր տարածքներ։ Եթե ասում են ապագա կա, ուրեմն կա ապագա այն երկրի համար, ով արեց պատերազմ եւ ունեցավ նոր տարածքներ։ Հիմա Տիկին Պողոսյան, մենք առաջի այսպես երկրի դեմքի շուրթերից լսում ենք։ Հա, կներես մի բան մոռացա, դու անուն հնչեցրեցիր, Լենա Նազարյան, եւ դու ինքդ ինձ պատմեցիր, թե ինչ է հնչեցրել, որով մենք չեն թող գնան հանրությունը, հասարակությունը թող գնա ինքը ուզի։ Այդ հասարակության ու հանրության մասին հիշում են, երբ որ պիտի հանրությունը գնա գերի ուզի, հա։ Բա պարգևավճար ստանալու չէին ասում, թող հասարակությունն ու հանրությունը։ Բայց սրանց մեկ իշխանություն են, ես չեմ տվել, սրանք իշխանություն ունեն, բա որ իրանք իշխանություն են, Լենա Նազարյանին ինչ, ինքը մենակ մի գործառույթով է զբաղվում, կապված իր դեմքի որոշ մասերի հետ, այն մնացածը իրան չի հետաքրքրում, այսինքն ինչ է նշանակում, թող հասարակությունը գնա Ադրբեջանից ուզի, ինչ էր արել հասարակությունները այդ մարդկանց տարել։ Մենք էինք խաբել տարել մարդկանց սահման, մենք էինք առանց երկինքը փագելու, մատղաշ սերնդին տարել կոտորել, սա էլ իմաստ ուներ, ամբողջ սերունդը կոտորել, հասարակությունը կոտրել, որ ինչ ուզենան անեն, այլևս ըմբոստ չլինի, ըմբոստում 50-60 տարեկան մարդը չի լինելու իրանց դեմ, այդ են 18-ից 30 տարեկան սերունդներ, որ տարան կոտորեցին, նրանց ծնողներին ընդեղ վշտի մեջ գցեցին եւ չեն էլ ամաչում, այդ վշտով մանիպուլյացիա են անում ու մի խուրձ մարդիկ կան, որ այդ մանիպուլյացիան մեծ սիրով տրվում են, մեծ սիրով տրվում են։ Դա արդեն կրթական մակարդակի հետ է նաև կապված։ Տիկին Պողոսյան, ես ուզում եմ անդրադառնալ վերջին հայտարարություններին Նիկոլ Փաշինյանի, որտեղ հնչեցնում է մենք դրախտում ենք ապրում, բռնության կոնկրետ բաներ, որ ընտրություններից հետո լինելու են քաղաքական վենդետաներ, պատրաստվեք քաղաքացիական վրեժի։ Կներեք, բայց պիտի եթերով ասեմ, դրանց սաղին պիտի շինենք իդեպ դժվար շինարարության մասին լինի հյուսիսային պողոտայում նշանակում է բռնաբարել։ Առաջին պատերազմի հաղթանակը մխսեցինք, բայց նաև մեր արյունը մխսելու իրավունք չունենք, զոհերի մասին է գուցե խոսում, սատկացնելու ենք, կրունկների տակ ենք գցելու, մեյդանը փռելու ենք։ Մեյդը փռելու են։ Դե սկսենք վերջի բառից, ըստ էության մարդիկ խոսում են իրենց հարազատ լեզվով։ Մեյդը դա թուրքերեն բառ է, երևի տեքստը, որ այնտեղից ուղարկվել է, չի թարգմանվել լրիվ, մեյդ բառը Google-ը չի կարող թարգմանի, տեքստը կարդացել են, որոշել են։ Ուրեմն ես խստագույնս դատապարտում եմ եւ երեք էլ հայտարարություն էի տարածել եռալեզու եւ կոչ եմ անում այն իրավապաշտպաններին, որ մեկը փողոցով անցնում էր տղամարդ եւ լավ չէր նայում կարճ կնոջ կամ կարող ասենց կպներ, իրանք գոռում են կանանց իրավունքները խախտվել է։ Չէ՞։ Գնում են ստեղ այնտեղ ցույց էին անում կանանց իրավունքները խախտվել է։ Կանանց իրավունքները կտրում ենք արդեն փողոցում։ Հիմա ինձ հետաքրքիր է։ Չեմ ուզում այդ քո ասած բառը կրկնեմ, բայց ավելի գրագետ ասեմ, գրականով բռնաբարելն է, երբ որ բռնաբարության կոչ է արվում, ֆիզիոլոգիապես առաջնահերթ գալիս է մարդու աչքի առջև կանայք, չէ՞, սկզբից կանայք, հետո նոր տղամարդկանց։ Նայած մտքում ինչ հակումներ կան, բոլոր հակումներով մարդկանց պաշտպանող կազմակերպություններ կան։
Հիմա այդ կազմակերպությունները գնացել են լողանալու, որ այդ կներեք էլ այդ շինման պրոցեսին նորմալ մասնակցել, պատրաստ են բռնաբարվելու, թե ընդմիջման են, թե ինտերնետը ժամանակավոր անջատվել է։ Ուրեմն ես քեզ մի բան ասեմ, եթե փողոցով մեր հայ թասիբով, արժանապատիվ, լավ տղաները, իրանց կնոջ, իրանց սիրու, իրանց աղջկա հետ քայլելուց են եւ մեկը դիմացից գա ասի 1000 ներողություն, ես ձեզ շինելու եմ, ես կարծում եմ, որ դրանից հետո առնվազն խուլիգանություն, ծեծ, ինչ որ հոդվածով մեկը կարող է դատապարտվի։ Բայց հիմա ազգովի այդ մարտահրավերը ընդունել են, ուրեմն ես ասեմ, նման բան կարող ասի մեկը, որ իր ընտանիքի կանանց նկատմամբ որևէ հարգանք չունի, որևէ մոտեցում չունի, եւ ասեմ, ասողի բախտը բերել է, եթե ես մոտիկ լինեի կանգնած, բնականաբար, այ հիմա այդ իրավապաշտպանները թող լռեն բոլորով, ինքը ինձից ապտակ էր ուտելու, արժանապատվը նշանակում այդ բանը, այսինքն ինչ է նշանակում բռնություն գործադրել, բռնաբարության կոչ անել, կրունկների տակ գցելու եւ այս բառամթերքով իրենք ասում են մենք ժողովրդավարական պետություն ենք եւ պատրաստվեք քաղաքացիական վրեժի։ Այսինքն դուք ով եք որ դուք մեզնից, այսինքն մի բուռ հողում պատերազմը քիչ էր, այս արհավիրքը քիչ էր, հիմա էլ մեզ հաթաթա եք տալիս, որ չխոսանք, հա, քաղաքացիական վրեժ, բայց քաղաքացիական տենց վրեժ լուծող տղաներ էիք, 3 տարի առաջ ուրիշ բան էիք գոռում, Քոչարյան ենք դատելու հոկտեմբերի 27, մարտի 1, չգիտեմ էս են, ձեր վրեժը էդ էր, ձեր վրեժը էդ էր, ձեր ունակությունը էդ էր, ես զարմանում եմ ես մտավոր իմպոտենտ մարդիկ, ոնց կարող են նախընտրական այս Քարոզ Արշավին ընդհանրապես մասնակցել ու նման բռնության կոչեր այլ։ Բայց մենք տեսանք, որ մի մարդիկ ծափողություններով դիմավորել են։ Էդից չի հետաքրքրում, գիտես, ես նաև ուզում եմ դիմեմ միջազգային բոլոր կառույցներին, որ այն կառույցները, միջազգային կառույցները, որ այսօր սխմում են այս մարդկանց ձեռքը եւ ուրախանում են հետները հանդիպելու համար, թող իմանան, որ այս մարդիկ բռնության, բռնաբարության, կրունկների տակ գցելու, քաղաքական վենդետայի կոչերն են, այսինքն ես ունեմ իմ ձայնը, դու ունես քո ձայնը, եթե մեր մոտ բռնապետություն է, թող դրա մասին հայտարարեն, մենք հասկանանք, լինի մի կուսակցություն, ընտրություն չեն ասեն, մենք ենք, ցմաք մենք ենք, բայց բռնանալ մարդկանց ձայնի իրավունքի վրա, մեկը գոռում է Նիկոլ Դավաճան, տանում են իրականում փռում ասֆալտին ծեծը, հիմա ծեծը մեզ մոտ մշակույթ է, ենթամշակույթ է, այս իշխանություններ չէ, այդ Նիկոլ Փաշինյան, Ռուստամ Բադասյան ձեռքի բռնած քրեական ենթամշակույթի դեմ են պայքարում, բա իրանց բառամթերքի մշակույթի դեմ ով պետքա պայքարի, ես ճիշտ ասած 2 օր սպասում էի, որ կլսեմ դատապարտումներ այդ կոչերի, 1 օր, բայց բացարձակ հանրությունը լուր է եւ մենակ Արման Թաթոյանն է, որ նորից արձագանքել է, բայց ես ուզում եմ հասկանամ այդ կանանց իրավունքներ պաշտպանող, միասեռականների իրավունքներ պաշտպանող, հիմա մի հատ ասենք մեկին, մի հատ տղամարդու որ բռնաբարեն, ասեմ վայ, այստեղ այս մարդկանց իրավունքները խախտված, այս մարդը ասում է գալու եմ ձեզ բոլորիդ բռնաբարեմ, ասում են լավ է, այս մակարդակի ենք, իջեք մենք ժողովուրդ, այս մակարդակի, ես իրականում զարմանում եմ, այսինքն սրանունը ինչ ենթամշակույթ է, քրեական ենթամշակույթի դեմ պայքարում էին, բռնաբարության ենթամշակույթը ողջունում եք բոլորով։ Դե մենք նկատեցինք նաև մի կնոջ, ով Դավաճան էր գոռում եւ նրան էլ ոստիկաններ այսպես բռնությամբ նստեցրեցին մեքենան։ Հիմա ես հայտարարում եմ, ես Մարինա Պողոսյանս, ուրեմն ես ձեզ ասում եմ այդ կոչեր անողներ։ Բռնաբարում եք, գնացեք ձեր տան էքեղենին բռնաբարեք, կամ ձեր պատգամավորական էքեղենին։ Մարդիկ գիտենք, որ սվինգերական ընտանիքներով ապրում են, այդտեղ կարող է իրանց դուրը գա։ Իրանց դուրը գա։ Մարդիկ գիտենք, որ ունեն մի պապա, որը օգտագործել է եւ իր մաման եւ իր տատիկը։ Միգուցե եւ ձեր դուրը դա գալիս է։ Բայց այդ ձեր ենթամշակույթը մի բերեք մեր վզին փաթաթել։
ու փորձեք մի հատ էլ ասել, կտենաք թե ողուն ոնց կբռնաբարի, եւ սա սպառնալիք չի, սա համարժեք պատասխան է ձեր լկտիությանը։ Ես որպես իրավապաշտպան, որպես կին, որպես մայր, իրականում եմ ասում։ Եթե փորձ մի անգամ էլ ասեն, ինձնից ֆիզիկապես երևի բռնության կենթարկվեն, որտեղ եթե Արտուր Դավթյանը իդեմս հոռոմցիների ուրախ է, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է իրանց շինի։ Էս են մարդիկ են, որոնք եթե նույնիսկ ոչ ֆիզիկապես, բայց բարոյապես շինվել են տարիներով։ Հազար ներողություն այդ բառի համար ցիտում եմ վարչապետի պաշտոնակատարի բառերը։ Կրունգների տակ գցել, տո լավ է, դուք հենց ձեր կրունգները մաքրեք, նոր փորձեք մարդ գցել։ Տիկին Պողոսյան, մենք նաև վերջի շրջանում տեսնում ենք, որ չորրորդ իշխանության ներկայացուցիչների վրա էր այսպես հարձակումներ, հա, պարբերաբար, որովհետև ազգային ժողովի նույն պատգամավորը Հայկ Սարգսյանը լրագրողի ձեռքից այսպես գողացավ։ Ես չգիտեմ, Լետովա Հայկ Սարգսյանը ո՞րն է։ Պատգամավոր իմ քանի։ Հա, չեմ։ Որը երևույթը եկեք քննարկենք, որովհետև ինչ է նշանակում։ Հա, լավ, իմացա, Անուշի ձեռքից որ հեռախոսը։ Դե գիտեք ինչ, բայց ես էդ եմ ասում։ Դա դեռ առաջի դեպքը չէր։ Նայեք, դա խուլիգանություն է, դա մի տարբեր ձևերի կարա, դա լրագրողի գործունեության խանգարել է, բայց եմ ուզում հասկանամ, էլի իրավապաշտպաններին ասեմ։ Մի բան էլ մեր ասում էին Freedom House էին գրում, Amnesty International էին գրում, չգիտեմ, ստեղ էին գրում, այնտեղ էին գրում, այնտեղ էին գրում, որ մի լրագրողի եթե մարդ մի բան ասեր։ Այս պահին մարդկանց լեզուները կուլա գնացել, սա կանանց պաշտպաններ էլ կան, չէ՞։ Հա, սա ոչ միայն խուլիգանություն է, սա նաև, չգիտեմ, հափշտակել է, գողացել է, թե ինչ արել, դրա գնահատականը, բայց ով պետք է տա հոռոմի Արտուր Դավթյանը, բնականաբար ոչ։ Բնական, եթե մարդ, տղամարդ Արարածը անկախ իր պաշտոնից, ուսադիրներից, պատկանելությունից, այդ միշտ ասում են, չէ, հայթասիբ, մենք ծառեր բան, ընդ այբուբեն դուք ծառերի վրա դուք թասիբ չունեք։ Էսա հայթասիբը, եթե ինքը նույնիսկ շինվելու առաջարկն են ընդունում, բայց մարդկանց ով պետք է մեղադրի, ով պետք է քրեական գործ հարուցի, ակնհայտորեն օր ցերեկով լրագրողի ձեռքից հեռախոսը վերցրել են, հեռախոսի միջի եղածը ջնջել են, ես ի տարբերություն շատերի Անուշի հետ եմ զրուցել։ Էսա, բայց մենք նաև ականատես եղանք, որ լրագրողին ապտակում է այնտեղ ակցիայի ժամանակ։ Բայց մի վարքյան Արտուր ջան, իսկ ինչ ա եղել, որ ամենաթողության մթնոլորտում ապտակը բռնաբարության հետ համեմատած կրունգների տակ գցելու մեյդ, մի հատ երևի Ալիևին ասես մեկը դրանցից զանգի տենանք, մեյդը ինչ ա, թե իրար հետ տեսնեն, որ չայ են խմելու Շուշիում քննարկել են մեյդ բառը որն է, մարդն էլ իբրև լրագրող է, այսինքն հասկանանք, այս կոչերի հետ համեմատած ապտակը ու հեռախոս տանելը երևի թե պետքա դեկտեմբերի 10-ին մարդու իրավունքների պաշտպանության օրը այդ մարդկանց պատվոգիր տան, որ իրանք ընդհանրապես եզրափակվել են հեռախոս տանելով եւ մի ապտակով, որովհետեւ կարող է շատ ավելի վատ լիներ։ Մենք նաև այս վերջի օրերին այսպես սարսափելի տեսարանների ականատես եղանք Տիկին Պողոսյան, որտեղ մեր հերոս տղաներին այսպես մեշոկների մեջ պահում էին, հա, եւ արդեն նեղման process-ում էր դիակները։ Եվ կարծես մի երկու օր այսպես արձագանքներ եղան։ Վայ Արտուր ջան, մարդը ներողություն խնդրեց, ասես ներողություն խնդրեց եւ հաջորդ օրը ասես գուցե պետք է ներողություն չխնդրեի։ Հա, երևի, ասենք ես կարծում եմ, որ ով ենք մենք սրբերի արչեւ, որ իրանք մեզնից ներողություն խնդրեն։ Սա ինչ է, ասեմ նախընտրական պայքարի ընթացքում, հա, այս վերջերս շատ լրբեր դարձան սրբեր։ Սա է ամենամեծ բանը։ Ես սա մարդկային գիտակցությունից դուրս է, երբ որ դու տեսնում ես դիակների քանակը, գիտես հերոս են, հերոս չեն, դա ինչ կապ ունի, մարդիկ, որոնք իրենց կյանքը զոհել են հանուն հայրենիքի, մարդիկ, որոնք հայրենիքի առաջի կանչով գնացել են, ոչ թե մեկ պատգամավորների պես դեզերտիր են եղել, մի հոգի ծառայած մարդ չկա, մաքսիմում տենց հեռախոս գողանան, շիշ բռնեն, կոլա լցնեն սրան նրան, մեկը գոռա կրունգի տակ են քսելու ծապտան, էս են, եւ այդ անձիկ այսօր
որոշեցին, որ այդ դիակները ընդհանրապես թյուրիմացություն է։ Ես հիմա ասում եմ, որ թյուրիմացություն են այն բոլոր մարդիկ, ում մեղքով անարգվել են, ոչ մենակ այդ տղաների դիակները, այլև անարգվել են այդ տղաների ծնողների սրբությունները։ Մենք էլ հետո։ Մենք չկանք արդեն։ Մենք պոտենցիալ պետք է արդեն հասկանանք, որ կրունկի տակ ընկնող, ասֆալտի վրա փռվող, չգիտեմ, եսի մինչ եղող, մենք բան ենք, մատիրիալ ենք։ Արդեն մենք չկանք։ Բայց հիմա այդքան դիակների պարագայում ինչ որ մեկը կիսատ պռատ ներողություն է խնդրում, հետո էլ ասում է ես երևի ներողություն էլ չպետք է խնդրեի։ Այն մեկը այսօր որ ասում է գնացեք գերիներին բերեք ամբյոնից Թագոյ Թովմասյանին ասում է իդիոտ կա, երբ որ հետո էլ ասում է ես ներողություն չեմ խնդրի, բնականաբար ներողություն խնդրելը այդ չգիտեմ ով որ ներողություն էր խնդրում, իրան երևի բացատրել են տունը, ասել են որ ներողությունը դա դաստիարակված անձանց համար է, բայց երևի չի պատկերացրել, որ քրեական օրենսգիրքը ներողություն կատեգորիա չունի, այսինքն առնվազն այսօր ոչ միայն առողջապահության նախարարը, այլ բոլոր այն անձիկ, ում մեղքով աճյունները գտնվել, դիակները գտնվել են այնտեղ, պետքա այսօր քրեական պատասխանատվության արդեն իսկ ենթարկված լինեին, կամ գոնե իրենց գործունեությունը կասեցվեր, վերջիններս չպաշտոնավարեին, մինչև նախաքննությունը կհասներ ավարտի, բայց մենք հասկանում ենք, որ դա եւս այս մանիպուլյացիոն կեղտոտ արշավի մի մասն է կազմել եւ եթե մարդը չգիտեմ 101, 200, 2000 չգիտեմ քանի դիակ այնտեղ եղել։ Եթե դրա համար պատասխանատվություն չի կրում եւ ամբողը, չեմ ասում ժողովուրդը, ամբողն էլ 2 օր անց գինու ֆեստիվալը անցկացնում, խրախճանք։ Իմ համար, գիտես, Արտուր, սա գիտես ինչի է նման, որ մարդ ունենա 2 սենյականոց բնակարան, մի սենյակում դիակը դրած, մյուս սենյակում իրենք ծնունդքեվ հարսանիք անեն։ Այսինքն սա բացարձակապես բարոյազուրկ մարդիկ են։ Բարոյազուրկ մարդիկ, որովհետև գիտես, առաջներում եթե մարդ էր մահանում, գոնե այդ շքամուտքի կամ այդ բակի ժողովուրդը եթե հարսանիք էին ունենում, նույնիսկ հետաձգում էին այդ հարսանիքը, որպեսզի ուրիշի վիշտը չանարգեն, որովհետև մահը բոլորիս է լինելու եւ չի կարելի մարդու վիշտը այդ կարգի սրբապիղծ գտնվել։ Եվ գիտես ինչն է հետաքրքիր, որ ես գրառում արեցի եւ կարդացի, որ ոչինչ թող տուրիստներ գան բյուջեն լցվի։ Բյուջե եք ուզում լցնեք, ձեր այս 3 տարվա ստացած պարգևավճարները հետ տվեք, բյուջեն գժական կլցվի։ Այսինքն գերի ենք կարկատում տուրիստի միջազգային հանրության համար, մեր դիակներին անարգում ենք միջազգային հանրության համար, լավ կարելի է այս կարգի ստրկամիտ լինել, եւ դրանով տառապել ուրիշների համար, ոնց կարելի է այդ դիակները այնտեղ, այն որ մարդու աչքերի առաջ է գալիս գիշերը ու գժվում ես գինու ֆեստիվալ, սա գիտես ինչի արվում Արտուր, սա պատահականություններ չի, սա արվում է, որ վերջնական բանակը բարոյազրկեն, բարոյալքվեն, որպեսզի վերջնական այն ծնողները, ովքեր իրանց պապա-մամաների նման չեն եղել եւ իրանց որպես դեզերտիր չեն ազատել բանակից, որպեսզի հիմա այդ պապա-մամաներն էլ իրանց երեխաներին չթողնեն, որպեսզի նրանք գնան բանակ ծառայեն, չնայած արդեն էլ բանակ էլ չունեն։ Սա գնում է հասարակության բարոյազրկման, բարոյալքման process, ամբողջն է այդ ուռա գոռացող, ծապ տվող, անմեղսունակ ամբողջը, ես այդ օր ուղղակի չել եմ Սարյան փողոց, դիակները ընդեղ չի հուղարկավորել։ Մենք էլ տեսնում ես ինչ որ թեփից սարքած կանայք ու տղամարդիկ ու լնգու լավազներ գինի բաժակ առած, երևի կինոներում են տեսել, ճեմում են Սարյան փողոցով։ Ես չգիտեմ, այդ պահին իրականում մարդու մեջ արթնանում է երևի ինչ որ մի բան, երբ որ ուզում ես այդ մարդկանց նկատմամբ բռնություն գործադրես, բայց ոչ բռնաբարության տեսքով, երևի թե ապտակի կամ այդ գինին գլխներին լցնելու, բայց չեն ամաչում, մեր դարդը թողած տուրիստ ենք տրցնում, հա։ Տուրիստը գալիս է տենում ասում է, ով այս անպատիվ ամբողը, այսքան դիակ ունեն, պատերազմ ունեն, գերի ունեն,
անհետ կորած ունեն, ստեղ մուզիկան միացրել ու քեֆ են անում։ Այսինքն սա մարմնավաճառի հոգեբանությունն է, դիակը միտեղ պահենք, բայց հարսանիքը անենք, որ տուրիստները մենք իրանց որ փողի համար գնացեք փողի համար լիքը բյուջեն լցնելու ձևեր կա։ Չգիտեմ, սա իմ համար անթույլատրելի, անհասկանալի։ Ես գիտեմ, որ կա հաղորդում հանցագործության մասին եւ մեկ հաղորդում չի, այս դիակների վերաբերյալ, կա եւ պաշտոնական դիրքի չարաշահման տրված հաղորդում եւ դիակները անարգելու եւ 308 հոդվածով կա տրված եւ 265 հոդվածով, սակայն գիտես ինչ, քանի մեր իրավագիտության Ռամզես Արտուր Դավթյան այնտեղ կա, դրա մասին ընդհանրապես մենք խոսալու չունենք։ Տիկին Պողոսյան, ինչ է կարծում, այդ դիակները, հա, ինչի համար էին պահվում եւ նոր հայտնվեցին այդ դիահրձարանում։ Նախ ուզում եմ ներողություն խնդրեմ այդ բոլոր ծնողներից։ Եվ եթե ծնողները չմտնեին ու չտեսանկարահանեին, գուցե մենք այսպես չէինք էլ իմանում։ Ասեմ, ես իրականում նախ ներողություն եմ խնդրում, որովհետեւ այդ շատ ցավոտ թեմա է, որտեղ գիտես ինչ, մենք ասում ենք դիակ, բայց ծնողի համար դա իր տարիներով պահած բալի կյանքն է։ Եվ 7 ամիս սպասելու։ Եվ 7 ամիս, այսինքն մարդուն ինչ կարգի անբարոյական պետքա լինի ներողություն խնդրողը, որ 7 ամիս ծնողին զրկի նույնիսկ ամենավերջի հնարավորությունից իր երեխային, հա, հողին հանձնելու հնարավորությունից։ Սա ինչի մասին է խոսքը։ Սրանք բոլորը հանցագործներ են, առանց անմեղության կանխավարկած, այդ սիրուն բառերը անմեղության կանխավարկած, կոնվենցիա, կնոջ իրավունք, տղամարդու իրավունք, թող այս լռողները պահեն, զեկույցներ գրելու եւ դրամաշնորհներ ստանալու համար։ Եվ հա, դու հարց տվեցիր ինչի։ Գիտես ինչ, ես կարծում եմ, որ պատերազմից հետո առ այսօր մենք հստակ թիվը չունենք, հա, մեր զոհված երեխաների։ Դե մենք հստակ նաև չունենք եւ հələ դեռ չգիտենք մեզ ինչ սուրպրիզներ է սպասվելու եւ կարծում եմ, որ սա նախ իրականում եմ ասում, եւ թիվը կոծկելու միտում կար, երևի թե չեմ կարող, քանի որ իրանք այլասերված հոգեբանություն ունեն, ես չեմ կարող իրանք ուղեղի մեջ իմ երևակայությունը թույլ չի տալիս, որովհետեւ ոնց կարող է որևէ մեկը չիմանար, որ այնտեղ դիակներ կան, մի հատ չէ, շատ, ոնց կարող է, եւ իրանց երևի ձեռք էր տալիս, հետո գիտես ինչ, իրանք անընդհատ սենց երկրաչափական պրոգրեսիվ ստուգում են, վայ 6-ը գերին կերան, այն 200 գերին կերան, այ հիմա այս դիակներն են, ժողովուրդը մատաղացուի պես ձեն չի հանում, չէ, ձեն չի հանում։ Ու սրանով իրանք հասկանում են, որ արդեն իրականում ժողովուրդը դառնում է ամբողջ, որին կարելի է արդեն ասել քեզ կբռնաբարեմ, ոտի տակ կգցեմ, վիրավորել սեփական զինվորին ասել կոնֆետ էինք տալիս, այդ բառերը Արտուր ուղեղից մեջ է, ոնց էր ասել կոնֆետի համար ճանկռում են, նույնիսկ մարդը, նորմալ մարդը չի կարա լսի, բայց լավ սրանք այդ կարգի, այս դեզերտերները, այս բանակից թռածները, այն կարգի պիղծ են, որ սեփական յուր զինվորին վիրավորող, այսինքն այ երբի դու այսպես հնչացնեմ, ոնց ես դու զինվորին ասում, զինվորը կանֆետի համար ճանկռում էր։ Զինվորին հնարավորինս նվաստացնելու։ Բա մի զինվորը իր տղան է, որ ուզում է գերի։ Ես չեմ հասկանում, կանֆետ էլ չկա, իրանք տունը որ ասենց կանֆետ են ցույց տալ, ինչ որ մեկը չանգռում է տունը։ Հա, այս կարգի զինվորին կարելի է ստորացնել ու հետո էլ ասում են, Տիկին Պողոսյան, դուք ինչի նախկիններին չեք կպնում։ Նախ, Տիկին Պողոսյանը երևի մի 50 հատոր 1000 էջանոց կպել է։ Ասել եմ, այն ինչ որ մտածել եմ, այսինքն ինչ թութակի պես կրկնեմ, որ իմ քայլականներից իշտը դիակներին կարող է նախկինները տարան բերեցին, գերիներին նախկինները հանձնեցին, նախկիններ, այսինքն հասկանում ես, այսօր էլ ինչ ասեմ, կան նախկիններին, Արտուր ջան, ով սրբա դասեց, 3 տարի ժամանակ ունեն չագուժնել էր ձեռները,
մեղն էր ձեռները, կոշիկն էր ձեռները, որ ինչ ուզում են կարային անեն։ Հիմա իրանց թելադրանքն է ամենտեղ անցնում։ 3 տարվա մեջ ինչ արեցին։ Ասեմ ինչ արեցին։ Նիկոլ Փաշինյանը իր ոնց ասեմ այդ մարդանը հետ չէ, հետ նոր չի։ Իր առաջնորդից լավ շախմատ խաղալ սովորել է ոնց որ թե, շախմատային, պկան ինչ որ մեկ այդ գծագիրը գծում է։ Քոչարյանին վերջինս սրբադասեց, 3 տարի մեր հարկերը ծախսելով, մանիպուլյացիա անելով ժողովրդին, կոչեր գոռալով, ամեն երևի շաբաթ կիրակի լավ ուտել խմելուց հետո 2 շաբթի առավոտը գոռալով սոգեդին ենք փռում, թավիշը պրծավ, դատում ենք, քերթում ենք, ուտում ենք մարտի 1 հոկտեմբերի 27-ը։ Ինքը սրբադասեց Քոչարյանին եւ ստեղծեց իմիջայլոց իր համար շատ հավասարակշռող մի սուբյեկտ, որտեղ եթե Քոչարյանը չլիներ, Նիկոլ Փաշինյանին 2 հոգի ձայն տվող չէր լինի։ Հիմա Արշավի ծրագրերը չէր լինի։ Հա, այս խոսալու թեմաները չէր լինի։ Այսինքն ինքը ըստ էության, այս վերջերս, ես ասեմ շատ չեմ հետևում, բայց երբ որ գրվածները նայում եմ, ես կարծում եմ, որ ինքը զբաղված է Ռոբերտ Քոչարյանի լոբինգով եւ PR-ով։ Եվ սա ես բավականին լուրջ եմ ասում, որովհետեւ եթե Ռոբերտ Քոչարյանը որպես հակակշիռ չլիներ Նիկոլ Փաշինյանին, ժողովուրդը որ նայում է այս կողմ, հետո նայում է Ռոբերտ Քոչարյանին ու հիշում է այն ինչ որ եղել է, հա, ասենք մարտի 1-ը եղել, հոկտեմբերի 27-ը եղել, ինչ որ սպանություններ եղել, քաղաքական ունեցված եւ այլն, ասես կարող ասում գնամ Նիկոլին ընտրեմ։ Հետո նայում է Նիկոլին, վայ, ասում գնամ Քոչարյանին ընտրեմ, ու ինչքան այս բռնության կոչերը, այս ստորացումները, այս նույն դիակները, նույն այս պիղծ հայտարարությունները անբարո արվում է, նույնիսկ այն չկողմնորոշված քանակը մարդկանց, կամ այն մարդիկ, որ ասում են մենք կյանքում Քոչարյան չէինք ընտրի, բնականաբար հասկանալով, որ սա դիակ պղծող ու անարգող է խմբակային համաձայնության գալով, սա շատ ծանր հանցագործություն է։ Դիակ պղծող, դու պատկերացա, մարդ կարա լինի գող, մարդ կարա լինի տու, մարդ կարա լինի մարդասպան, մարդ կարող է լինի ջեպկիր, բայց ամենաստոր, որը մանկապղծության, չգիտեմ, մանյակին բնորոշ հատկությունը դիակապտություն, դիակ պղծել, դիակ անարգել։ Մենակ այդ արդեն որ տեսնում են, սա քո նախկին հարցին էլ պատասխան, որ ասում են ինչի դիակների հիմա։ Ընտրազանգվածը շուռ է գալիս դեպի Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյանը ինչքան շատ գումար ծախսեր, որպեսզի իրան PR կամպանիաներ ու ակցիաներ, ինքը այդքան համակիրներ չէր ունենալու, ինչքան ամեն վարչապետի պաշտոնակատարի այցից ու ելույթից հետո ժողովուրդը թեքվում է դեպի այն կողմ։ Ոչ թե որ ժողովուրդը սիրում է Ռոբերտ Քոչարյանին, այլ որ նայում են մի մարդու ում ձեռներից դիակի հոտ է գալիս եւ մի ներողությունով։ Բա Ռոբերտ Քոչարյանը թողասի են մարտի 1-ի 10 զոհերի համար ներողություն եմ խնդրում, ստե հələ նա ինչքան դիակ են բերել։ Բայց նույնիսկ մարտի 1-ի թեման վիժեցրեց, ինչի մասնավորապես։ Մարտի 1-ի սա կանխամտածված, գիտես, ինձ թվում է, որ մարդիկ կա, չէ, որ վարձով տուն են վերցնում, պետք է հետո հետ տան։ Սա կարծում եմ վարձով վերցրած իշխանությունը հետ տալու process է, եւ հիմա ես ասեմ ինչ եմ այդպես կարծում։ Նայ, երբ որ բայց գալիս տունը հավիրում են նոր են թողում գնում։ Բացում ասեմ, հիմա ես քո հարցին պատասխանը։ Գիտես, մարդկանց մոտ ամեն ինչ փոխվում է բացի ձեռագրից։ Երբ որ տեսնում ես նույն մարդու տարբեր քայլերը եւ համեմատում ես, հասկանում ես, որ սա մարդու մտածելակերպ է։ Եթե մենք պատերազմի ի սկզբանե պետքա պարտվեինք եւ դա նախանշված էր եւ իրանք բոլորը գիտեին, որ պատերազմ սկսելու ժամանակ մենք պետքա պարտվենք, որովհետեւ այն փողերը, որ սպառազինությունների համար պետքա տրվել 30 տարի, մեկը լափվել, 3 տարի էր կլուբնիկ ենք առել, մեկը լափվել, այսինքն մարդը ի սկզբանե իր հնարավորությունը գիտի, որ պիտի պարտվենք։ Այդ դեպքում հարցը չի առաջանում, ոնց որ հիմա ես ասում։ Ինչի պատերազմ եղավ։ Կարելի էր այդ տարածքները, եթե պիտի հանձներ ավելի քիչ, ինքն էլ էր չուսմոսբեր, որ անցավ հանձնում, մենք լավ կապրեինք հիմա։ Բայց մարդը վիժա խաղաց։ Բայց չէ, Արտուր ջան, բայց եթե նա հիմա
մաքսիմալ վնաս հասցնելով եւ ինքդ ասում եմ ես չի կարող ասել sense հանձնակ թող պատերազմներ պարտվեին որ նոր հանձնեի հիմա այս նույն ձևի մեզ ասես գժանոցի մեջ պահում են որովհետեւ այլ որևէ բացատրություն այս հայտարարությունների որ կատարվում այդ վարչապետի պաշտոնակատարի եւ նրա թիմակիցների են բերանները բաց որ նայում են որպես Հիսուսի Գալստյանը կողմից մեկը կարող է ասես գիժ խաղա բայց ամեն դեպքում PR-շիկներ կան տեքստ գրողներ կան այս ամեն ինչը կատարվում է նրա համար որպեսզի ժողովուրդը ընտրի Ռոբերտ Քոչարյան կամ ասենք չգիտեմ մյուսներին ես ասենք եթե ասում եմ Ռոբերտ Քոչարյան վերցնում եմ նախկինների կերպարը այսինքն ինքը ժողովրդին ուղղորդում է այնտեղ ես միանշանակ նույն ձեռագրով ոնց որ կարելի էր խաղաղ հանձնել այդ շրջանները մենք այսքան զոհ չէինք ունենա չարեց հիմա կարող էր խաղաղ իր իշխանությունը հանձնել ու գնալ այն ինչ որ նոյեմբերի 10-ին աներ բայց ինքը ուզում է այսպես անի հետո ժողովրդին ասում դուք ընտրեցիք դուք ինչ չընդ այ որ ինձ ընտրեիք ես չգիտեմ ինչ էր կանեի Տիկին Պողոսյան, նաև ուզում եմ անդրադառնանք հրապարակումներին, այսպես զապիսներ, շանտաժի մշակույթը մեր մոտ ինչ որ ամրապնդված է, մանավանդ վերջի շրջանում ես կարծում եմ զապիսներ դեռ ավելի այսպես դուրս կգան ջրի երես, երեկվա հայտնի զապիսը այսպես Սերժ Սարգսյանի հրապարակած, որտեղ որ Նիկոլ Փաշինյանը հենց ինքը իր բերանով ասում է որ գիժ կխաղա եւ բայց ասեմ լավ ստացվում է շատ լավ է ստացվում այդ դերը բայց համոզիչ չի կներես մի երկրի ղեկավար նույնիսկ իրատանը երևի ննջասենյակում ղեկավարը չպետք է ասես գիժ խաղամ գիժ կարա խաղա իր ինտիմ խաղերի մեջ գիժ խաղ այսինքն գիժ խաղալով 5000 զոհ ունեցանք տասնյակ հազարավոր զինվորների այսպես հաշմանդամ խեղված ճակատագրեր միան քեզ մի բան նախ ասեմ քեզ երբ որ Սերժ Սարգսյանը հայտարարեց որ վայ ես մի հատ այնպես զայնագրություն բան որ բոլորը գժվելու է գնաք թքեք իր այրեցի ես թվում է վերջի րոպեին լսի չէ ուզում եմ վերջ այսինքն ինչ պետքա լիներ 5000 զոհ 10000 երևի հաշվված մարդ 10000-ից ավել մի րոպե կորցված հայրենիք կործանված ժողովուրդ ապիկար իշխանություն սրանից դենը դիակներից դենը եւ Հայաստանը այլևս Արցախի հարցով չի կարող զբաղվել ինչ պետքա հրապարակեր Սերժ Սարգսյանը եթե դի հրապարակեր ասենք վարչապետին վերաբերվող, երբ որ ինքը նուբարաշենում նստած եղել որոշակի տեսաձայնագրություններ, կամ չգիտեմ ինչ-որ մեկի կյանք։ Օրինակ ես պարզ ասեմ, չեմ նայել այդ ինչ-որ հրապարակել է Սերժ Սարգսյանը, որտեղ եթե այսքանը կերել ենք, այս սրանից ավել, այսինքն ինչ հրապարակել Նիկոլ Փաշինյանը սատանիստա շաբաշների ամասնակցում, մենք էլ ասենք վայ, այդ վաղ բավական իրապաշտպաններ կասեն, չի կարելի սեկտաներ, ամեն մարդ իր ազատ ընտրության իրավունք ունի։ Պետք է ինչ-որ կներեք ինտիմ պորնո վիդեոներ, դասեն այդ մարդու անձնական կյանքն է, ով ոնց ում հետ ուզում է, հարաբերվում է, կամ ասեին գիտես ինչ, Արցախը ծախելու համար փող ստացվեց, հասկանես չկա տենց բան։ Այս դիահերձարանի դեպքից հետո, որը կարա մարդուն, էլ ավելի շոկի մեջ գցի։ Պարզ ասեմ, եւ ինչ էլ Սերժ Սարգսյանը հրապարակի, դո չգիտեմ ով ուզում հրապարակի, վարչապետի պաշտոնակատարի եւ իր թիմը կասեն, մենք հպարտ ենք դրանով։ Մենք հպարտ ենք, որ ասենք ինչ պորնոներ պորնոյով հպարտ կլինեն, փող վերցնելով, մարդ սպանեն, մենք հպարտ ենք դրանով։ Մարդ ասում դրախտի մեջ ենք ապրում։ Դրա համար այդ ասեմ, ինձ ընդհանրապես չի հետաքրքրել։ Իսկ ինչ վերաբերում է ձայնագրություններին ու տեսաձայնագրություններին, ես 2018 թվականի սեպտեմբերի 11-ից առաջ նման մշակույթ չեմ տեսել։ Նման ենթամշակույթը մտցրեցին Վանեցյանն ու Սասուն Խաչատրյանը, եւ իդեպ որոնք երկուսն էլ շարունակեցին այդ դեպքից հետո պաշտոնավարել, չնայած երկուսն էլ պետք է անտային, որտեղ են բառամթերքը, որ իրանք էին օգտագործում եւ ճնշում դատավորի նկատմամբ, որ իրանք էին օգտագործում, իրանք ուրեմն պետք է առնվազն այսօր քրեական պատասխանատվության ենթարկված լինեն եւ չպաշտոնավարեն, բայց Սասունը
գիտեք իմ ջերմ վերաբերմունքը Սասունի նկատմամբ, ընդեղ է Սասուն, Վանեցյանն էլ դրանից հետո բավականին երկար ժամանակ մնաց այստեղ։ Հիմա այդ ենթամշակույթը, սա գիտես ինչ Արտուր, մեր ազգը բացարձակ դեգրադացիայի է ենթարկվել, բացարձակ, այսինքն այդ իրար ձայնագրել, տակից նայել, գիտես լավը, ասենք կոշիկների վրա հայլի չեն դնում, որ մի հարկ վերև քայլող տիկնոջ ներքնաշորը տենան, այդ էլ սես նկարեն, դպրոցներում տենց շուտ անում են հայլի են դնում, նայում են ով ինչ գույնի տրուսիկ է հագել, հիմա սրանք բոլոր այն մարդիկ, որ իրար գաղտնի ձայնագրում են եւ այդ ձայնագրությունը պահում են ու պահում են ինչի համար, բնականաբար ում չեն պահում, որ վրան happy birthday գրեն ու ծնունդին նվեր տան, այսինքն շանտաժի համար, այս շանտաժի մշակույթը եկավ թավշյա մշակույթի հետ միասին, այսինքն բոլոր այն պիղծ երևույթները, որ կարող ընդհանրապես հասարակությունը բարոյալքվի, եկել է հիմա։ Հասարակությունը այլասերել։ Հասարակությունը այլասերել, այսինքն հասարակությանը սովորացնել, որ ով հետ մի բան խոսում է, գաղտնի, վերցնի զապիսանի, հետո պահի, կարող է մեկ էլ ում հետ խոսում է վաղը, սրանց պես քաջնազարային դեպուտատ դառնա, չգիտեմ դառնա Ալամ աշխարհի նախարար, այդ անտարամասի դե չէ, հիմա հրապարակում եմ, սա ինձ համար անընդունելի է, որևէ մեկը չդատապարտվեց Վանեցյան Սասունից սկսած, չիմացանք ով է զապիսարել, ինչի է զապիսարել եւ ով է տեղադրել, իմ խորին համոզմամբ դա կամ Վանեցյանը կամ Սասունը, ես վստահ չեմ, բայց վերսիա ասում, որտեղ իրանցից բացի իրանց ձայները ոչ մեկին շատ իրենց ներսում գուցե։ Բացի դրանից, մենք դրանից հետո քանի տեղ զապիսներ ենք տեսել, ես էլ ասեմ որոշ այդ նույն դատավորի զապիսով հաղորդում ունեմ տված, բայց սա ինձ համար նողտալի է, մարդիկ պետք է իրանց արժանապատվությունը չկորցնեն ու սրաներա կեղտոտ վարտիկների մեջից հոտոտելուց դուրս գան, ամոթա, չի սազում, մենք կարող է գիտեք ընտրությունը լինի, կարող է Հյուսային պողոտան նորից քանդեն, նորից սարքեն, կարող է չգիտեմ ինչ լինի, կարող է մենք Արցախը հույսով եմ, որ այն ինչ որ տվել ենք հետ կբերենք, բայց մի ամբողջ սերունդ փչացնել, սարքել շանտաժիստ տականք, իրանք են ցույց տալիս, չէ, այդ ձայնագրությունը ցույց է տալի, երեխեքն էլ այն ասում են, վայսի շլավ բան է, գնամ դասատուին ձայնագրեմ, գնամ ընկերոջս ձայնագրեմ, այն մեր երեխեն մտածում է սեպտեմբերի 1-ին կգնամ դասատուին կտենամ, ասեն երկու դնես կշինեմ քեզ, այն մեկը մտածում եմ գնամ դասատուից տենամ, ասեմ որ քեզ լավ չպայս կրունգներից տակ կգցեմ, մեյդդ կփռեմ, արա էй, ու որ ասեն ինչ ասի, բան լավ ձաձաները, որ մենք տենց իրանք Հիսուսի հետնորդներն են ասեն, այսինքն սրանով բացառապես անարգում են մեր ազգային արժանապատվությունը եւ ինչի են սրանք սենց կեղտով զբաղված, որտեղ ես նման ապիկար չկայացած նախընտրական արշավա կամպանիա չեմ տեսել, իրականում չեմ տեսել, ես չեմ տեսել, որ դրսից փրկիչներ բերեն շլապաներով, այսինքն մեր ազգը այնքան չկա, որ ինչ որ մեկը իրակնոջը ու կնոջ ամուսնուն պետք է բերի, որ մեզ փրկեն, սա մեկ։ Դե այնքան ասացինք, հիմա կենտրոնական ընտրական հանձնաժողովը չհաստատեց։ Շատ ափսոս ուրախ ենք գոնե, ուրախանում ենք, դե հիմա կսկսենք արտագաղթել այդ դարդից։ Սա մեկ, երկրորդը, մասնակցում են բոլոր այն մարդիկ, ովքեր արդեն տարիների ընթացքում տապալել են իշխանությունը, ունեցել են այդ ռեսուրսը։ Գիտես վաղը եթե ես ու դու գնանք, սկսենք էլի այդ լապշան կախել մարդկանց ականջներից, կարող է մեկը հավատա կամ ասեմ ես չեմ կարացել, ընկեր ջան, այ հիմա ես կարամ անեմ։ Հիմա մարդիկ, որ մեծ խոստումներ են տալիս, դու պատկերացնես ինչ պաշտոններ են զբաղեցրել, նախագահներ եղել, վարչապետ են եղել, ԱԾ տնօրեն են եղել, այսինքն կարացել են որ անեն։ Բայց ես ուզում հասկանամ, այն վաղ որ չեն կարացել։ Հիմա ինչ են կարողանալու անեն, դրա համար հիմա ոչ թե նախընտրական պայքար է գնում, այլ մեծամասնության մոտ գնում է իրենց գողացածը պահելու եւ գողունը օրինականացնելու եւ տնտեսական շահերի բախման խնդիր, ստեղ որև այս ընտրությունները ժողովրդի հետ, հայ ժողովրդի հետ,
Մեր հանապազորյա իմ ու քո վշտի հետ, որ մինչև գիշեր կարող է խոսանք, վայվույ անենք, որ կարող ընդհանրապես շատ բանական մարդկանց աչքերից ժպիտը վերանա, աչքերից, կարող է գիտես դեմքի վրա մի բանի վրա ժպտան, բայց աչքերից վերանա։ Այս ժողովրդի հետ, այս ընտրությունը բացարձակապես կապ չունի եւ ամենահետաքրքիրը գիտես ինչ են այս շանտաժներին, սպառնալիքներին, ամեն ինչին ասել, որտեղ որևէ մեկը նախընտրական ծրագիր կոչվածը չունի։ Հիմա լիքը մարդ կա, կարող է 1-2 կուսակցություն մեջները կան, հա, չեմ ուզում անհատականացնել, բայց հիմա որ սրանք, այսինքն ամբողջ օրը բամբասկոտ կնգապես իրար հետևից գնում, ասում են, թե ում ներքնաշորնակ եղտոտ, ով ում կնգա հետաքնել, ով ինչ է արել, ով ինչ զապիս ունի, ով ումա գժի տեղ դրել, սա նորմալ է, ամբողջ այս տիեզերքին մեր վրա ծիծաղալ ենք տալիս, Արտուր, այս մարդը երբ է քֆուր տալիս կամ սպառնում, երբ որ ինքը թույլ է, իր ուժը չի ներում, որպեսզի ինքը կարողանա վեճի մեջ բերի արգումենտ կամ փաստ, ինքը սկսում է կամ ձեռքի ուժի դիմել, կամ ինքը սկսում է հայհոյել։ Հայհոյելը ձեռքի ուժի դիմելը դա անկարողության, թուլության նշան է։ Կամ ասենք, գիտես այն որ փոքր երեխաները ասում են, այ իմ պապան տանկ ունի, այ քո պապան հիմա սրանք ընկել են նախընտրական արշավ են անում, մեկը մյուսի վրա կամպրամատ հավաքելով, կամ այդ կամպրամատը ցույց տալով, ոչ թե հանուն հայրենիքի ագնում հանուն մեր հողի, այլ իրար փչացնելու։ Մենք մինչև չսկսենք պայքարել հանուն կոնստրուկտիվ մտածել, մենք չենք կարողանալու երկիր կառուցել, իրար փնովելով, իրար քֆուր տալով, իրար նկարներ ցույց տալով։ Տեսեք Տիկին Պողոսյան, ասում եք թալանը պահելով, հա, երկիրը եթե չեն կարողանում պահել թալանը, ինչպես են պահելու։ Բայց երկիր ասվածը քո համար էր Հայաստանի եւ Արցախի ամբողջություն։ Երկիր ասվածը, Արտուր ջան, երկիր ասվածը իմ համար է այն ձունոտ սարերը, որ ասում են, ես ձունոտ սարերին ինչ ենք անելու։ Երևի տնեցիկով ալպինիզմով չեն զբաղվել, չգիտեմ, իրական չգիտեմ ինչ ասեմ։ Իմ համար իմ երկիրը, Ամբերտն է իմ երկիրը, Զորաց քարերը, որ սրանք եկան սկսեցին քանդել, դժգույն քարերը, Շուշին է իմ երկիրը, Հադրութն է իմ երկիրը, Սյունած աշխարհն է իմ երկիրը, Սևանն է իմ երկիրը, սրանց համար եթե մի հատ հյուսիսային պողոտապային 14 հատ կաֆե, 6 հատ վուլկանիզացիա, 4 հատ ստրիպտիզ կլուբ իրանց համար իրանց երկիրն է, այնքան իրանց փողերը, շատ լավ գիտես, հիմա անուններով չեմ ուզում, ընտրություններից հետո կասեմ, ում փողերն է պահվում Ռուսաստանի բանկերում, եւ ում փողերն է պահվում Ամերիկայի բանկերում, ընդհանրապես այս պայքարն է գնում, որովհետեւ հնարավոր է, որ այդ գումարները սառեցեն, իրանք երկիր, ազգ, հայրենիք հասկացություն, այս մարդիկ չունեն, հասկանում ես, սրանք իրանց սաղ կյանքում մի հատ ծառ ու ծաղիկ չեն տնկել, սրանք Մաշտոցի պողոտայով անցնելուց չեն իմացել, որ են կինոնայրի մոտի ծառը վարդագույնա ծաղկում ու ինքը ինչ սիրունա, որ գնան ամեն տարի այդ ծառին նայեն, չեն իմացել այս մարդիկ, սրանք մայր բուհը կծախեն, Մատենադարանը կծախեն, Մատենադարանը շատ լավ տեղ է, գժական հյուրանոց կարելի է սարքել, ասեմ, այս մայր բուհ առնողները թող մտածեն, այն բան արձաններն էլ դիմացից կհանեն Մաշտոցի բան, ասենք, չգիտեմ, ասենք, մենք ստրիպտիզ ակումբ կբացեն ու կասեն, որ դա եկամտաբեր է, դիակի պարագայում, Սարյանում գինի խմող ամբողը Մատենադարանի արժեք եւ մայրբուհի արժեք չունի։ Տիկին Պողոսյան, դուք մինչև եթերը դատապարտյալների հիվանդանոցից էիք գալիս, որտեղ Արման Առաքելյանը, այսպես Պետերբուրգում, հա, թուրք սպանած հային դատապարտող, այսպես 18 տարի, հա, ինչ որ այս պատմությանն եմ ուզում անդրադառնալ, որովհետև երեք փաստաբանը հրապարակել էր եւ այսպես շատ շոկային էր։ Ճիշտ ասած, Արման Առաքելյանի փաստաբանը երկու շաբթի լինելու է քո հյուրը, գիտես նախապես պայմանավորվածություն ունենք եւ ավելի մանրակրկիտ կներկայացնի այս ամեն ինչը, բայց ես ուրիշ բանի մասին եմ խոսում։ Ուրիշ բանը ինձ հետաքրքիր, ուզում եմ ես մարդկանց ընդհանրապես մի փոքր ներկայացնեմ, որտեղ ես կարդացի փաստաբանի արած գրառումը, ճիշտ ասած դեռ տարի ու կես առաջ մարդիկ էին զանգարել այդ հարցով եւս խնդրում էին աջակցություն,
որովհետև պատմում են, որ մեր հայ ազգի Արման Առաքելյանը Սանկտ Պետերբուրգում Պուշկինա քաղաքում սպանել է թուրքի ազգությամբ ադրբեջանցի ինքը սպանել Ագիլ Մամեդով, եթե ես չեմ սխալվում, եւ այդ ժամանակ ինքը դեռ պահվում էր Ռդեում, Մուրմանսկում, Կրիստի տարբեր տեղեր էր պահվել, որտեղ կտանքների եւ խոշտանգմանների ենթարկվել, իրական կտանքների եւ իրական խոշտանգման, չեմ ուզում նույնիսկ մանրամասնել, որպեսզի տահաճա դա մանրամասնելը եւ դա լրիվ նորմալ է, որ եթե ուրիշ երկրում այդ բանը եղել է, բնականաբար եւ մեր հայերը տեր չեն կանում։ Այս ամբողջ պատմության մեջ ես ընդհանրապես մի քանի բան եմ ուզում ասեմ։ Արման Առաքելյանը այդ սպանությունը կատարել, ես բնականաբար որևէ հանցագործություն երբևէ չեմ արդարացրել, ազգությամբ թուրք այդ Ագիլ Մամեդովի փոքր ներկայացնեմ, Արման Առաքելյանը Պուշկինո քաղաքում Սանկտ Պետերբուրգի մոտ ունեցել է ռեստորան, որտեղ եղել են պատերին փակցված իրից խոսքերով հայ մեծերի նկարներ, այդ թվում նաև Շարլ Ազնավուրի նկարն է եղել, եւ այդ նույն քաղաքում վարում պամիդոր ծախող այդ մաֆիայի, կամ այդ դրանց պարագլուխ ինչ-որ Ագիլ Մամեդով, իմանալով, որ հայերի ռեստորանը, ընտանեկան ռեստորանը, ընտանեկան օբյեկտ է եւ մտնում այդտեղ եւ ճողում է Շարլ Ազնավուրի նկարը գցում ոտքերի տակ, որից հետո հեռանում է այդտեղից եւ որոշ ժամանակ հետո նորից այցելում է շատ հետաքրքիր եւ օր սրբխեչ ոնց որ մենք բոլորս գիտենք, մենք ունենք օր, երբ որ մենք հարվում ենք մեր նախկինների հիշատակը եւ այդ օրը այցելում է այդ ռեստորան, երբ որ այդտեղ մարդիկ նստած, հավաքվում են, մարդիկ մանավանդ Սփյուռքում հավաքվում են եւ նշում են իրենց մեծ մասի գերեզմաններն այստեղ է եւ այլն եւ այլն։ Եվ այդտեղից ինքը անվնաս բնականաբար հեռանում է, թողնում են որևէ անշնոր քայլ Արման Առաքելյանի կամ հայերի կողմից այդ ժամանակ չի լինում։ Արման Առաքելյանը դրսում, ռեստորանի դրսում հանդիպում է վերջինիս եւ հարցնում է, թե ինչի ես էլի, ասենք, մեր մեծ հայերի նկարները ճողում գցում քու ոտքերի տակ, որից հետո ստանում է սպառնալիքներ եւ հայոյանքներ ոչ մենակ սեռական բնույթի, այլև ամբողջ մեր ազգի նկատմամբ եւ մեր հայկական դիասպորայի, որը գտնում այնտեղ, որ վաղը մորթելու ենք, որից հետո այդ սպանությունը տեղի ունեցել, որի մանրամասները չեմ ուզում ծանրաբեռնել, որ ներկայացնեմ։ Լավ։ Եվ դրանից հետո մենք իրան դատապարտում ենք։ Հիմա գիտես ինչն է հարցը։ Այ հիմա կարող եմ եկել տեսնես մի երկու իրավապաշտպան զարթնի ու ասի, ու սպանություն է, բան եւ այլն եւ այլն։ Այո, սպանություն է։ Բայց նմանատիպ սպանություն եղել է նաև Գուրգեն Մարգարյանի սպանությունը Ռամիլ Սաֆարովի կողմից, այսինքն այս սպանությունը ոչ թե եղել է անձնական հողի վրա, այլ եղել է ազգամիջյան, ասենք մեր ազգը անարգելու եւ մեր ազգի պատիվը պահելու։ Եվ որևէ մեկը, ով որ այսօր հիմա մեզ լսում է ու արժանապատվություն ունի, թող չասի թե ինքը այդ բան իրան ոնց կպահեր։ Ես չեմ կարծում, որ պետքա Արման Առաքելյանը միգուցե պետքա բանակցեր հետը, ոնց որ բանակցում են, երբ որ ադրբեջանցիները 3.5 կիլոմետր մտել էին, մեր սահմանը, ինքն էլ ասել մի վարքյան, նա գնանք բանակցենք, տեսնենք, ճիշտ է Շարլ Ազնավուրի նկարը մտնես, ճղես գցես ոտերի տակ, մեր հայ մեծի նկարը, այսինքն պետքա ներեր, եթե մենք այսպես ենք բանանում։ Ես էլի եմ ասում, ես որևէ հանցագործություն չեմ արդարացնում, բայց եթե Արման Առաքելյանը սպանել է թուրքի, ադրբեջանցու, ապա ադրբեջանցիները մեր ապիկարների օգնությամբ սպանել են 5000 հայ զինվոր։ Եվ ադրբեջանցիները չեն սպանել, մեծ մասը դա եղել է այստեղի գեներալիտետի մեղքով, դու լավ գիտես Մարտունի 3-7-րդ վարժ, դու լավ գիտես Հադրութի Վան գյուղում շրջափակված մնացած զինվորները, մենք դրան առանձին օրերս կանդրադառնանք, որ այդ բոլոր մահերը եղել է 3-4 հոգու հայ մեղքով։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, եթե Արման Առաքելյանը պետքա դատապարտվի, բա սրանք չպետք է դատապարտվեն, բա ինքն էլ թողեց առողջապահության նախարարը պես ասի ներողություն, ջղայնացած է Շարի նկարը գցել էր, մեր էր քրֆե, ազգեր քրֆե, աս մեր հայերին մորթելու են, ես էլ թյուրիմացաբար սպանեցի։ Հիմա ես ուզում եմ մի բան հասկանանք այսօր։
այս ամբողջի մեջ իմ համար կա շատ տհաճ բան, այսինքն այս Թավշյա արդարադատության նախարարությունը, որը դու գիտես իմ վերաբերմունքը Ռուստամ Բադասյանին, որը ըստ էության եղել է Քոչարյանի պաշտպանական կողմ, եւ դա ես վաղուց եմ ասել, որովհետեւ իր Օրբելյանի գրասենյակից ա եղել, որը Քոչարյանն էր պաշտպանում այդ նույն դատերին, այդ էլ չանդրադառնանք, այս նույն Ռուստամ Բադասյանը եւ իրենց առաջ եղածները, բայց 18 թիվ եմ ասում, ես ասում հեղափոխական, հետհեղափոխական Հայաստանում։ Ռուսաստանի Դաշնությունից ստացվում է նամակ արդարադատության նախարարություն, որ Արման Առաքելյանի ազգությամբ հայ, ուզում ենք էքստրադիցիա անենք, եկեք ձեր ազգությամբ տարեք։ Ներստեղ ուշադրություն, ժողովուրդ ու հետևորդներ։ Գնում է պատասխան, որ մենք չենք, мы считаем это нецелесообразным։ Այսինքն, մեր արդարադատության նախարարությունը նիցիլիսաբրազնի է հաշվում, որ հայը գոնե պատիժ կրի Հայաստանում, որտեղ կտանքների չենթարկվի։ Իսկ ասենք Ռուստամ Բադասյանը պատկերացնում, թե ինչքան նիցիլիսաբրազնի եմ գտնում, իր այնտեղ գտնվելը, եւ ինքը թողնա իր պապայից հարցնի, թե ինչքան նիցիլիսաբրազնի եմ գտնում, որ իր պապան ոստիկանության կողքի այդ հարթակում, պլաշատկայում, ստայանկայում, կայանատեղիում 2000 թվին Շուշիից բերված գրքեր էր առաջարկում, իմ մոտ կա, ես բազմիցս ասել եմ, որ խելոք մնացեք, եւ ոչ թե ես գրքերի սպեկուլյացիայով ես բաղում քավլիցի, ես էլ ասեմ, որ տակ են ապուշ կոմենտ գրողները միանգամից լեզուները կծեն, ուղղակի մեր ընտանիքը երկար տարիներ շարունակ ամբողջ աշխարհից առել է գրքեր, որոնք արժեք են ներկայացրել Մատենադարանի եւ հայ ժողովրդի համար, որպեսզի նվիրեն, բայց մենք գողացած գիրք առնող չենք եղել։ Բայց շատ նիցիլիսաբրազնի եմ համարում Ռուստամ Բադասյան, շատ նիցիլիսաբրազնի եմ համարում, որ դու Նուբարաշենի ղեկավար Սամվել Մկրտչյանին բերում ես, որտեվ պապայի տնկերոջ տղանա, էլ մնացածը չասեմ, բայց ունեմ։ Ես էլ ունեմ ձայնագրություն, պատկերացնում եք, փաստորեն, ձեր ենթամշակույթը ինձ էլ անցած։ Բայց արդարադատության նախարարություն, դու նիցիլիսաբրազնի ես համարում, որ ազգությամբ հայ, թուրք սպանած, հա, թուրք սպանած, հիմա էլ եմ ասում, ամբաղ զամբաղ տակը չգրեն, թուրք սպանած, թուրք իմ համար մարդ չի, թուրքը Սլոյանի վիզը կտրողն էր 16 թվին, թուրքը զինվորներին գլխատողն էր, թուրքը մարդկանց փորերը ճղող, աղ բիբար լցնողներ, որ մենք ձայնագրություններով տեսել ենք, թուրքը խոշտանգող, բռնաբարով, Հադրութի Վան գյուղում մեր երեխեքին խոշտանգողն է թուրքը, բայց այս մարդը թուրք է սպանում, ի վերջո տարիներ հետո մի կերպ էքստրադիցիա լինում իր երկիր եւ չգիտեմ ինչ Շահվերդյան կա մի հատ դատավոր, որին իրականում ուղղակի ընտրություններ չեմ անդրադարձել, նա ժողովրդական վեյտինգ խմբում շուտով վեյտինգի կենթարկվի, նա Արտուր Դավթյանի ծառան, բառից բուն իմաստով, եւ նա 18 տարի ազատազրկումը ուշադիր լսի, արդարադատության նախարարության պահանջով, Ագիլ Մամեդովը չի եկես թե իր մեմերը, արդարադատության նախարարության պահանջով 18 տարի, հիմա ինձ մոտ հարց է առաջանում։ Մենք գիտենք Ռամիլ Սաֆարովի դեպքը, որը 2004 թվականին սպանեց Գուրգեն Մարգարյանին կացնով եւ երկրորդ սպանությունն էր ուզում անել հայի եւ միայն նրա համար ազգային կրիտերիայով, հա, որ հայը, ուրիշ ոչ մի բանի համար։ Այն ինչ որ արել է Ագիլ Մամեդովը, Շարլ Ազնավուրի նկարը պոկել է եւ սրբխեչի օրով հայտնվել է, այսինքն ուզել է պղծի ինչ որ մի բան ցույց տա իր որ հայ են, դիմացիները հայ են, բայց հայերը ամենտեղ չեն, էլի ոչխար։ Մարդիկ ունեն արժանապատվություն ու թասի։ Հիմա Ռամիլ Սաֆարովին 2006 թվականին Ադրբեջանը հայտարարում է տարվա մարդ Հայաստան նրա համար որ հայ է սպանել կասում Հայաստանի Հանրապետությունում Արման Առաքելյանին ասում են դու 18 տարի կրես պատիժդ որովհետև դու սպանել ես այնտեղ ադրբեջանցի 1 Ռամիլ Սաֆարովը երբ որ 2012 թվականին
ինքնաթիռով իջնում է Բաքու, Ալիևը իրան դիմավորում է, ինքնաթիռի տակ հերոսի կոչում է տալիս, եւ իր 8 տարի կրած ազատազրկման ամբողջ կոմպենսացիան է տալիս եւ կոչում են բարձրացնում եւ շնորհում են Ադրբեջանի հերոսի կոչում։ Ստեղ գիծ են քաշում։ Հայաստանի Հանրապետությունում Արդարադատության նախարարությունը ասում է մեր քաղաքացուն մեզ մի տվեք, это нецелесообразно. Очень нецелесообразно. Եվ 18 տարի։ Բացի դրանից մենք ունեինք Դիլհամ Ասկերով եւ Շահբազ Գուլիև։ Դիլհամ Ասկերովը ցմա էր ազատազրկված, Գուլիևը 22 տարի։ Հանձնեցին երկուսին մի տարի, մի օր իրանք այնտեղ ազատազրկում կրեցին Ադրբեջանում, ոչ, իրենց դիմավորեց Իլհամ Ալիևը, որպես Ադրբեջանի հերոսներ։ Հիմա ուզում եմ ես հասկանամ, մեր ազգի արժանապատվությունը որտեղ է, այսինքն ստեղ ասում են գանք ձեր տունը մտնենք, ձեր տունը պղծենք, մենք պետք է ասենք բարի գալուստ։ Եկեք մեր տունը նստենք։ Պուշկինի եկեղեցիում մտնենք, պղծենք, նամազ անենք, նորմալ է։ Մտնենք ու ստեղ հայրը դա երևի տանում են, բայց մարդիկ կան, որոնք Սփյուռքում ապրում են։ Իդեպ մարդիկ երբ որ հեռու են լինում, իրանք ավելի հայրենասիրությունը իմիջիայլոց Սփյուռքի մոտ ոնց որ միշտ ավելի զարգացած եղել, նույնը Կալիֆոռնիայում, մարդկանց մեջ հեռու է, իրանք կարոտում են, իրանք գիտեն անհող ապրելու գինը։ Իրանց համար այս երկիրը, հայ ազգը, հայ արժանապատվությունը բավականին մեծ նշանակություն ունի։ Եվ այսինքն ինչ ասել շատ լավ ես արել, որ Շարլի նկարը բան ես արել, շատ լավ ես արել, որ մի հատ սրբխեչի օրով գալիս ես, շատ լավ ես արել, որ հայհոյում ես, շատ լավ ես արել, որ կոչ ես անում հայերին մորթելու, արի մի հատ էլ ճակատդ պաչեմ, դու թող գնա, որովհետև ասել, իմ երկիրը ինձ տեր չի կանգնում, իսկ տեր կանգնելուց հետո Շահվերդյանները 18 տարին արդարադատության նախարարության պահանջով լեգալացնում են։ Եթե սա նորմալ է, եւ պատկերացնես հիմա ադրբեջանցիները ոնց են մեր վրա ծիծաղում, ինձ ուղղակի հետաքրքիր է, այսինքն ադրբեջանցիները մեզ համար անձեռնմխելի ազգ են։ Հիմա եկան Բաղրամյան 79-ում ծառերը կտրեցին, ասեցինք բարի գալուստ Յախշիոլ, եկան մտան Պուշկինի վրա եկեղեցի իմ աչքի առաջ, չգիտես ինչի, երևի մենակ ես քաշքշեցի, դու պատկերացնես, որ րոպեին դրանցից մեկը ընկներ սատկեր, երևի հիմա ինձ կտանեին ցմահ կդատեին ու էքստրադիցիա կանեին Ադրբեջան երևի, մի անգամից, որպեսզի բարեկամական հարաբերությունները այդ ապագական, որպեսզի չխախտվի, որպեսզի նոր պատերազմ, նոր տարածքները չխախտվի։ Ես իրականում գիտես ինչի ցավ եմ ապրում։ Ես չեմ ասում Արման Առաքելյանը հերոս է, իրան պետք է վաղը արդարացնեն եւ այլն եւ այլն։ Բայց գիտես ինչ, այս պահին կա բարոյահոգեբանական կողմ։ Երբ որ մենք տեսնում ենք մեր զինվորին, ոտերն ու ձեռները բռնած, վիզը կտրում են, գոնե մեր սրտները պիտի հովանար, որ մի հատ ադրբեջանցի սատկել է։ Սատկել։ Ու ընդհանրապես ժամանակն է եկել, որ մեր ազգի արժանապատվությունը մենք ամեն ինչից վեր դասենք։ Մեր ազգային արժանապատվությունը, մեր լինելությունը, մեր որպես կին ու տղամարդ արժանապատվությունը, մեր այդ որ ամեն քայլափոխի կանացնուս գոռում են հայուգեն, հայուգեն, հայուգեն։ Ուր են հայուգենդիստները, ուր են։ Ուր են, որ այսօր 100 հատ միջնորդություն պետք է արվի, բայց առաջարկել, որպեսզի մարդը դիմի, չգիտեմ իրան ներում շնորեն, այսինքն գիտես ինչ, կան սիտուացիաներ, երբ որ կարող է սպանությունը կատարվի աֆեկտի տակ եւ սպանություն հրահրող անձը ինքը ոչ բարեվարք լինի եւ ինքը հրահրի այդ ամեն ինչը։ Եթե մեզ պետքա դաստիարակեն, ես այն անգամ եմ ասել, որ մենք մատաղի ուլի պես բոլոր եղածները նայենք ու ասենք շնորհակալ ենք ապագա կա, ուրեմն ես անձամբ ոչ ադեպտ եմ, ոչ զոմբի եմ, ոչ որևէ մեկի կուսակցության անդամ եմ,
ոչ էլ իմ կողքը շրջան կա գծած ու որևէ մեկ ինձ պիտի թելադրի։ Եվ ես ունեմ թասիբ ու արժանապատվություն, փառք Աստծո, ինձ իմ ծնողները դաստիարակել են ու նորից եմ ասում, որևէ մեկը չհամարձակվի կպնել մեր ազգային արժանապատվությանը, պատվին ու թասիբին, վարչապետ կլինի, վարչապետի թեկնածու կլինի, պոզիցիա կլինի, դիսպոզիցիա, օպոզիցիա, թե արբանյակային կուսակցություն, լեզուներդ քաշեք ու ձեր այդ տգետ կրքերը արտահայտեք ձեր տանը, ձեր էքեղենի մոտ։ Իսկ մնացած հայ ժողովրդին կոչ եմ անում, որ մի փոքր արժանապատիվ գտնվենք եւ չկոտրենք մեր սփյուռքում ապրողներին եւ իրանց ուղակի տեր կանգնենք եւ նիցիլիսաաբրազնիներին վռնդենք, վտարենք այս երկրից, որովհետեւ իրենք կատարում են Ադրբեջանի պատվերը։ Ես կարծում եմ, որ Արման Առաքելյանին պետքա սատարենք, բնականաբար ինչ որ պատիժ պետքա կրի, բայց նման խստագույնս պատիժ դա անթույլատրելի է, էլի եմ ասում, մենք դիգոնե ամոթ ունենանք, ամոթ, երբ որ Սաֆարովներ կան, Ասկերովներ ու Գուլիևներ, ինչի մասին է խոսքը։ Դե Տիկին Պողոսյան, այստեղ մենք ինչ արեցինք եւ որ օրենք հաստատեցին թուրք հայհոյելը քրեականացնել։ Հա, չեմ էլ իմացել։ Այո, ազգային ժողովը։ Հայհոյում եմ։ Այնպես որ չզարմանաք, բայց ասեմ, չեմ զարմանում, որովհետեւ բնականաբար մարդիկ յուրայիններին միշտ պաշտպանում են, Արտուր ջան։ Մենք օտար ենք այսօր։ Մենք պարզվում է, որ այսօր մենք օտար ենք յուրայինների մեջ, այսինքն օտար ենք մեր ազգի մեջ։ Հայհոյում եմ թուրք ազգին, ազգային ժողովի, թող հիմա ինձ քրեական պատասխանատվության ենթարկես, այլ կլինի 5-րդ քրեական գործը, որ Արտուր Դավթյանի թեթև ձեռքով կլինի։ Հայհոյում եմ թուրքերին, որտեղ թուրքերը 15 թվականին կոտորել են մեր ազգը, կոտորել են իմ մեծ պապիկի, ամբողջ ընտանիքը, որը հետագայում եկել է եւ հիմնել է այստեղ Արաբկիրը, թուրքերը ինձ համար հակառակորդ չեն, թուրքերը ինձ համար թշնամի են, թուրքերը իմ մասի սարը գողացած ազգն են, թուրքերը իմ Ղարաբաղը տարած ազգն են, թուրքերը իմ զինվորներին գերի վերցրած, խոշտանգածն են, թուրքերը այն մարդիկ են, որ Սփյուռքում էլ պետք է իմանան, որ իրանց խելոք պահեն, իրանց էլ է պատիժ հասնում։ Այո, հայհոյում եմ եւ անարգում եմ։ Թուրքերը ինձ համար թշնամի են եւ ոչ թե հակառակորդ։ Եվ եթե մենք ունենք մարդիկ, որոնք կարող են այդպիսի բռնաբարության մեյդներ փռելու կոչ անեն, ապա ժամանակին կարող են Ալիևին պատասխան տալ, երբ որ Ալիևը ուղղակի ոչնչացրեց իրենց եւ բոլորը պապանձվեցին, չպատասխանեցին։ Ես կարծում եմ մեր ազգ ունի հավաքական ազգային արժանապատվություն եւ ես կոչ եմ անում այն մի փոքր մասին, որ իրականում սիրում է մեր հողն ու ջուրը, սիրում է մեր երկիրը ու իրականում ուզում է, որ մեր երեխաները ապագա ունենան, ուղղակի համախմբվեն եւ պահեն մեր ազգային արժանապատվությունը։ Եվ դա հետամնաց բան չի, այդ գլոբալիստների, կոսմոպոլիտների համար բոլոր ազգերը ունեն հավաքական հիշողություն եւ ազգային արժանապատվություն եւ որևէ մեկին թույլ չի տրված նսեմացնել մեր ազգային արժանապատվությունը։ Համենայն դեպս ինձնից իրենք կստանան պատասխան, թե ազգային ժողովը ինչ օրենքներ կընդունի, ինձ բացարձակ չի հետաքրքրում, որտեվ ազգային ժողովը չեղավ այն ազգային ժողովը, որը կկարողանար դիակներ չփդացնել, որը կկարողանար գերիներ բերել ու պոպուլիստական կոչերն անում։ Բայց ինչի որևէ մեկ ազգային ժողովի падգամավորներից դիցուկ կոչ չի անում, ասի իրես ինչ։ Ես քանի որ բանակ չեմ ծառայել, ես քանի որ Արցախում գնաց եմ մենակ սելֆի եմ արել, եւ քանի որ այնտեղ սպանել են 5000 հայեր, գործուղման ծախս եմ ստացել, գնում եմ ինձ գերիների հետ մի փոխանակեք, Արմեն Առաքելյանն էլ թուրքա սպանը, գնում եմ իր տեղը նստեմ, փոխանակեք ինձ Արմեն Առաքելյանի հետ։ Դու հասկանում ես, էս է մեր ազգային ժողովը։ Որևէ օրենք չեմ անանում, Արտուր Դավթյան կարող ես վաղ առավոտ շուտ քրեական գործառույթ։ Տիկին Պողոսյան, կարծում եք արդարադատության նախարարությունը այսպես ինքնուրույն որոշում էր կայացրել։ Ինչ։ Մենք նախ արդարադատության նախարարություն չունենք, ուղղակի մի հատ այնտեղ շատ սիրուն շենք կա, որտեվ հրահանգը մենք գիտենք հիմա։ Ուրեմն արդարադատության նախարարությունը երբևէ ինքնուրույն որևէ որոշում չի կայացրել։
Միակ որոշումը, որ ինքը կայացնում է, շատ ընտրողական դատավորների նկատմամբ կարգապահական վարույթ հարուցել, այն էլ պատվերով։ Այսինքն, նույն դեպքը Պողոսն է եւ Պետրոսը։ Պողոսի վրա հարուցում են, որտեղ Պողոսը պետական այսինչ պատվերը չի կատարել, այսինչ մարդուն խափանման միջոց չի փոխել, կամ փոխել է, կամ չգիտեմ ինչ արել, եւ Պետրոսի նկատմամբ այդ նույն կարգապահական վարույթը, այսինքն ինքը մնացել է լոկ, ատավիզմ, ածանցյալ, կարգապահական վարույթ հարուցի, հետո վեր կենա լուրջ դեմքով ասի մենք դատավորների վեթինգ չենք անցկացնում, չարիք, սա չարիք է, եւ գիտես ինչն է ցավը, որ մենք իրավապահ մարմին էլ չունենք, որ ասեմ իրավապահ մարմիններ, ձեզ եմ դիմում, որպեսզի Ռուստամ Բադասյանի այ ձայնագրություններ չէ, վերցանումները, հոր վերցանումները վերցնեք, հասկանաք Նուբարաշենի ՔԿ ղեկավար Սամվել Մկրտչյանը ոնց նշանակվեց, ինչ արժեր այդ նշանակումը, չունենք այդ իրավապահ, ոնց մի բան էլ ասեմ, Արտուր ջան, հիմա նայ, ասենք Արման Արաքելյանին բերեցին 18 տարի դատապարտեցին այստեղ, ավելի խիստ պատիժ ընդ որում, քան թե ՌԴ-ում էր։ Դու հասկանում ես, դե մերոնք միշտ Հռոմի պապից ավելի կաթոլիկ են, երբ Շավերձյանը մտածել է, որ այդ պատիժը տա, Ալիևը իրան հերոսի կոչում կտա, Պուտինն էլ ճակատը կպաչի։ Բայց այս նույն դատական համակարգը, նույն արդարադատության նախարարն ու նույն ինչ է դրա անունը, Արտուր Դավթյանը, այն Հռոմից եկածը, երբ որ խոսքը գնում է իրանց նշանակած, իրանց պատվերով սպանության փորձ կատարած անձանց, օրենքից դուրս գործը կարճում են դիցուկ Նուբարաշենում, Նուբարաշենի քրեակատարողական հիմնարկի ղեկավար Սամվել Մկրտչյանը, երբ որ Վահագն Աբգարյանի վերաբերյալ մահափորձ էր կազմակերպել, գիտես ինչ ասի, ինքը եւ 4 հոգին ցուցմունք էին տվել, խոստովանական ցուցմունքներ կար, հա մահափորձ են կազմակերպել, ասին իրանք գնացին պատերազմ սրբխեչա, կտրում է այդ ամեն ինչը, բարգի թողեք Արմեն Արաքելյանն էլ գնա հիմա Սյունիք կանգնի գա, սրբխեչի պես կտրեք, այսինքն Էլի եմ ասում, արդարադատության նախարարությունը գործում է ոչ թե իշա Հայաստանի Հանրապետության, այլ իշա ինչ-որ կլանային կամ չգիտեմ, ինչ-որ մեկի շահերին։ Շնորհակալ եմ զրույցի համար, կարծում եմ ավելացնելու բան, եթե կա։ Մենակ ավելացնեմ, որ շատ մեծ ցավ ապրեցի, երբ որ իմացա, որ Տիգրան Արզականցյանը, իր կինը եւ կնոջ ամուսինը մեզնից հեռացան։ Դե, այստեղ մեղքը Տիգրան Մուկուչյանի վիզը։ Ամոթ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Կհանդիպենք։